Այսօր դեկտեմբերի 10-ին ամբողջ աշխարհում նշվում է մարդիրավունքների պաշտպանության համաշխարհային օրը։ Արմուն լրատվականը մեկ քաղաքացինից հետաքրքրվել է, թե արդյոք իրենց պաշտպանված են զգում մեր երկրում, թե ոչ։ Մեր երկրում երկ։ Այո, զգում եմ։ Այո, մեծամասամբ ոչ։ Շատ բաներ կան, որ մարդու կամքը ճնշվում է ու մարդը այդ համարձակությունը իր մեջ մինչև սերմանի ու որ հասկանա ինքը պետք է իր շահերը պաշտպանի, դրա համար մեծ կամքի ուժ է պետք ու դրա համար պիտի հոգեբանորեն պատրաստ լինես, բայց ամեն ձևով այնպես են անում, որ հիմա մարդը շատ հոգեպես ընկճված լինի եւ համբերատար տանի այդ իր ճնշվածությունը։ Օրն է, դուք ձեզ ապահով համարում եք մեր երկրում պաշտպանված։ Այո, թերություններ էլ կան պաշտպանության հետ վերաբերյալ, որովհետև, չգիտեմ, շատ են այս վերջերս չէ լինում, երևի 02-ով էլ կլսենք, որ երեխաների կորուստ երբեմն կամ նմանատիպ դեպքեր մի փոքր շատացել են, դա է վատ, բայց ընդհանուր առմամբ, երբ որ համեմատում ենք մյուս երկրների հետ, մենք ընդհանուր շատ լավ ենք, որովհետև մենք ուղղակի կարող ենք 3-օյան 12-ին դուրս գալ ու ընտանիքի հետ անվտանգ քայլել, անվտանգ զբոսնել։ Դրա համար ես սիրում եմ հենց դրա համար իմ Երևանը ինձ շատ դուր է գալիս։ Լավ, զգում եք։ Իհարկե։ Այո։ Այո։ Ահա։ Այո, ինչ որ չափով, այո։ Իհարկե։ Ոչ։ Որտեւ այստեղ լրիվ կոռուպցիա, դաժե դպրոցից բռնած ամեն տեղից վզյատքի բերուտ, կոռուպցիա, դաժե ու մնե ребёнку сколько раз обижали, я ходила вот и директора, и завуча без проблем, без никакой движения, ничего нету. Это всё брехня. Չեմ կարող։ Ես ինձ պաշտպանված համարում եմ, քանի որ ինքս եմ հոգտանում, հա, այն պաշտպանված լինելու մասին, իսկ առհասարակ ես հենց հիմա այս դրությամբ համարում եմ, որ պաշտպանվածությունը պատշաճ մակարդակի վրա չէ, այսինքն իրավապահ մարմինները պատշաճ կերպով չեն աշխատում։ Մենք թերևեցում ունենք այդտեղ, թե քանակապես են քիչ, թե ինչ են շատացել են բոլոր տեսակի բակային գողությունները, հա, մեր բակում էլ է արձանագրվել վերջերս, եւ բոլորը մնում են անպատիժ, որովհետեւ չգիտեմ որտեղից գտնեն, ինչ անեն, ինչպես կարելի մարդ իրան համարի պաշտպանված։ Ես պաշտպանվածությունը ենթադրում եմ նաև պաշտպանվածությունը ասելով ոչ միայն ֆիզիկական պաշտպանվածություն, այլ նաև նյութական։ Եթե բակում կանգնած մեքենան թալանում են տեսախցիկներով ներկայացնում ես, չեն գտնում, ես դա պաշտպանվածություն չեմ համարում, կներեք։ Այո, բայց նայած ժամերի, եթե ոստիկանության կողմից նկատի առվում, այդքան էլ ոչ։ Աշխատում եմ։ Այո։ Ես էլ։ Այո։ Հո։ Այո։ Այո, իհարկե, եթե ազատ քայլում եմ, արդեն իսկ պաշտպանված եմ։ Ես նոր եմ չափազ դարձել, ես 18 տարեկան եմ ու կարծում եմ իմ տարիքի համար, ես եթե իմ անձից խոսեմ, հա, համարում եմ։ Այո, իմ երկրում ես ինձ շատ պաշտպանված եմ զգում։